Ես ողջ եմ բոլոր ուժերը հավաքելով, ասել է Սեյրանը, երբ բժիշկն իր ոչ մի հարցին արձագանք չստանալով, ձեռքը դնելով երակին, ասել է արդեն ուշ է։ Մահանալը զգում էի, պատմում է մեխակավանում Ջաբրայելում ծառայած տանկիստը, այնպես չէ, որ բժիշկը սխալվում էր, պարզապես ես չկարողացա համակերպվել մահվան հետ ու մի կերպ ուժ գտա բժշկի ձեռքը բռնելու։ Ես զգում էի, որ արդեն վերջն է, մահանալու եզրին եմ ասել, բայց անցած ինձ ստիպում է, որ չէ, ինչ մանալ։ Բժիշկը ժամանակ ասեց ուշը, այդ բառերը լսելով ոնց որ ուժ հավաքեց մեջս, ու ասեց, որ ես ողջ եմ, ինձ փրկեք։ Այդ հիմա է Սեյրանի համար Սայլակից ինքնուրույն տեղափոխվելը հաղթանակ, երբ վերականգնողական կենտրոն եկավ, նույնիսկ ձեռքերը շարժել չէր կարող, անընդհատ պառկած էր, իսկ մեխակավանում տանկիստը թշնամու գրոհներ ներկասեցնում։ Այդ ժամանակ էլ թշնամու գնդակից վնասվել են թոքն ու ողնաշարը։ Հոկտեմբերի 5-ին տեղի ունեցած դեպքից մինչև օրս հիշում է ողնաշարի սաստիկ ցավերը, երբ ուրալով փորձում էին իրեն արագ փրկել, հեռացնել ռազմիդաշտից։ Ուրալի մեջ մի տղա կար, ով իրան չեմ հիշում, լավ չեմ հիշում։ Ինքը ամբողջ ընթացքում ինձ գրկած պահեց, որպեսզի մեջքս իրար չգա, որտեվ եթե ուրալը արագ է ինքշում, որպեսզի շկրակեն մեքենայի վրա, ինքը գրկած ինձ պահեց ու դրա հետ մեկտեղ աչքերս էր մատներով սենց պահել էր, որ չփակեմ աչքերս, չգիտեմ ես իրան ինչ չափ շնորհակալ եմ։ Իր մասին այդքան հոգ տարած տղային Սեյրանը ոչ ճանաչում էր, ոչ անունը գիտի, ոչ էլ դեմքն է հիշում, խնդրում է, եթե այդ տղան հիմա իրեն տեսնում ու լսում է, թող արձագանքի, շատ ասելիք ունի նրան։ Սեյրանի այս օրերի հասցեն է Երևան հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոն։ Վիրահատություններն արդեն անցյալում են, հիմա պայքարը քայլելու համար է։ Ինձ տրվեց երկրորդ անգամ ապրելու հնարավորություն, առիսպունի մաստով, որովհետև երբ աչքերս բացեցի առաջին անգամ, այդ հայացքները, այդ ուրախությունը բրիժկների, որ տեսա, այդ մի անբացածելի զգացողություն էր, որովհետև հետո իրանք հասեցին, որ վիճակը շատ ծանր է եղել։ Սեյրանը ջանք ու երանդ չի խնայում, եթե մի ամբողջ թիմ է իր առողջության համար այդպես պայքարում, ինքն ինչպես կարող է ծուլանալ։ Վերականգնողական բուժմանը զուգահեռ Սեյրանը նաև աշխատանքի է անցնում զինվորի տանը։ Անգլենի դասեր եմ աճախում խոսակցականը ավելի լավ դարձնելու համար, ուզում եմ չինարեն ու արաբերեն սովորել, արաբերենը շուտով կսովորեմ, ինչքան հնարավոր է շատ լեզուներ եմ ուզում սովորեմ։ Հունվարի 17-ին վաղը Սեյրանը զորացրվելու էր, իր ոտքով ծաղկե փնջով գալու էր մորը գրկեր, ոճային ու գեղեցիկ տղան դեռ 3 ամիս առաջ նույնիսկ որոշել էր, թե ինչ հագուստով է վերադառնալու, ծառայության ժամանակ ստացած մեդալներն էլ կրծքին էին լինելու, ոչինչ չի փոխվել, պլաններն ուժի մեջ են, թող քիչ ուշ լինի, միայն թե Սեյրանն իր 1 մետր 83 սանտիմետր հասակով երկու ոտքերի վրա նորից ամուր կանգնի։ Ռուզաննա Վարդերեսյան, Էդգար Դավթյան, Լուրեր։